ՀՀ կառավարությունը առկա քարտերով նախատեսված 2%-ի չափով հետվճարը ներկայացնում է որպես ֆինանսական աջակցության մեխանիզմ։ Սակայն փաստերի ստուգման հարթակի կատարած հաշվարկները ցույց են տալիս, որ ծրագիրը նկատելի սոցիալական ազդեցություն չի ունենում։ Եթե քաղաքացին ստանում է 36 հազար դրամ նվազագույն կենսաթոշակ և բոլոր գնումները կատարում է ծրագրի պայմաններին համապատասխան, նրա հնարավոր հետվճարը կազմում է ընդամենը 712 դրամ։ 75 հազար դրամ նվազագույն աշխատավարձի դեպքում հետվճարը շուրջ 1500 դրամ է։ Մինչդեռ ծրագրով սահմանված 60 հազար դրամ առավելագույն հետվճարը հնարավոր է ստանալ միայն շուրջ 3 միլիոն դրամ ամսական եկամուտ ունենալու դեպքում։ 2% հետվճարը գործում է, եթե վճարումն անկանխիկ է, գերազանցում է 1000 դրամը և չի վերաբերում կոմունալ, կապի, բյուջետային կամ բանկային վճարումներին։ Այսպիսով, նվազագույն եկամուտ ունեցող քաղաքացիների համար առկա քարտի 2% հետվճարը կազմում է մի քանի հարյուրից 1500 դրամ, հարցականի տակ դնելով ծրագրի սոցիալական արդյունավետությունը։